Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube կանալիքին, սեղ մեկ զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ։ Կարող եք կիսվել բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ։ Հիշեցնեմ, որ իմ հաղորդումները զարգացնում են վերլուծելու տրամաբանելու ունակությունը, իմ հաղորդումները ոչ ստանդարտ են, ոչ մեկի մոտ չեք հանդիպի այս տեսակ զարգավելյուծական, և բացի դրանից ավելացնեմ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը Հայաստանն է։ Ուզում եմ մի բան էլ ասել, որը մի անգամից մի հոգի ընդամենը գրել, այն երեխաները, ովքեր կցանկանան բարձր դասանի երեխաներ և ուսանողներ, լսեն պատմական վերլուծականներ նոր ֆորմատով, այսինքն ճիշտ վերլուծականներ, ոչ թե ինչ որ ցույց են տալիս, կարող են գրել կամ ծնողները գրել ինձ, գրեք կամ մեսենջեր կամ այստեղ գրեք, ես առանձին կբացեմ Edge, chat, Telegram-ում եւ օրական մի 30 րոպե կամ 2-3 օրը մեկ 30 րոպե քննարկումներ կունենանք, որը կօգնի ձեզ, եթե շատանան բնականաբար շատ կլինի ավելի։ Շնորհակալություն, անցնենք հաղորդման։ Ամենաառաջին ուզում եմ հաղորդեմ, որ Ադրբեջանը, ոնց որ ասում ենք, սահմանների վրա կուտակումներ են անում, զորքեր են տեղափոխում եւ այլն Հայաստանի հարավային սահմանին, բնականաբար Սյունիք եւ այլն։ Ինչի՞, որովհետեւ ռուսները եկել են, Նիկոլ Փաշինյանի վզին դրել են, ասել են, որ Սյունիքի համար պիտի մի բան լինի։ Այդ ընթացքում Նիկոլն էլ ով գալիս ասում, հա, ես քո հետ համաձայն եմ, Ամերիկան գալիս ասում, քո տակն եմ, Ֆրանսիան գալիս ասում, քո տակն եմ, մի խոսքով, այս մասին էլ չկրկնեմ։ Հիմա ռուսները Հայաստանում են, ասել ձեր տակն եմ, հենց հասկացան, որ Սյունիքի համար պետք է ինչ-որ գործողություն լինի, եվրոպական արևմտյան քաղաքականությունը որպիսի չգնա իզուր, որ կարողացել են սանկցիաներով այնպես անել, որ պարսիկն ու ռուսը մնացել են միայն Միջանսկի հույսին, ինչպես նաև Ադրբեջանն ամենում է Միջանսկի հույսին, Ֆրանսիայի արտաքին գործերի փոխնախարարը գալիս է Հայաստան վաղ։ Այսինքն այս կուտակումները ինչ անեն, չանեն, ոնց անեն, չանեն, սա չի օգնելու Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի 34 տարվա դավաճան ղեկավարներին, որպեսի կարողանան իրենք որևէ հարց լուծել ի վնաս Հայաստան։ Սա այսպես։ Հաջորդ ինչի մասին ուզում էի առադառնալ, սա ոնց սկսեմ, ուզում եմ չներվենանամ այսօր, որովհետև դեռ երեկոյան ժամը 21:00-ին պետք է Արթուրս եղբայրների Արտակ Սարգսյանի հետ ունենանք հանդիպում, ես կգցեմ Telegram-ի link-ը edge-ի տակ, ովքեր կցանկանան կմտնենք, կմտնեք պարտադիր նկարով, անուն, ազգանունով, ու հարց չկտա, մինչև ես թույլ չտամ, ով առանց թույլ տալու հարց տվեց, միանգամից կհեռացվի։ Հիմա անցնենք հարցին։ Ուրեմն, ինչպես ներկայացնում է Արցախի ՄԻՊ-ը, մարդու իրավունքների պաշտպանը, Արցախցի երեխաներից 120 հոգի գնացել են Հունգարիայում ճամբար։ Եվս 1000-ը պատրաստվում են գնալ ճամբար։ Ով որ մտածում է, թե ծնողները չգիտեն Հունգարիան ինչ երկիր է։ Ուրեմն արժի է ծնողներին հենց հիմա հրապարակում ենթարկել մասսայական կտանքի, ընդուպ մինչև գլուխները կտրել կամ ցոցադրաբար կախել որպես ազգի դավաճան։ Եվս 1000 հոգի է պատրաստվում են գնալ։ Ուրեմն Հունգարիան են երկիրն է, որը Շուշիում մասնակցում է թուրքական երկրների ժողովին։ Հունգարիան են երկիրն է, որ Ռամիլ Սաֆարովին ազատեց հայ Սպա Գուրգեն Մարկարյանին քնած կասնահարելու համար։ Հունգարիան են երկիրն է, որ Հայաստանի եւ Արցախի դեմ բոլոր հարցերին վետոյա դնում։ Հունգարիան են երկիրն է, որ Եվրոպան ուզում էր սանկցիաները Ադրբեջանին, ուզում էր Արցախին օգնել, անընդհատ վետոյա դնում։ Հունգարիան այն երկիրն է, որ ասում է ճիշտը թուրքն է, ի՞նչ է, ի՞նչ մյուս, դուք ով եք ընդհանրապես։ Ու Նիկոլ Փաշինյանի թուրքամետ ղեկավարների հետ, թուրքամետ, որ գնաց է մտել են դրանց ծոցը, դրանց են բերում Հայաստան, Հայաստան են բերում, հետները խոսում են, ոնց որ Ալիևի ծոցն են մտած բերանները բաց, չափ Օրբան Չուրբանի տակ են գնաց է մտել հիմել, այլասերված Եվրոպայի ամենաողբալի, ամենաաղքատ, ամենակոռուպցիոն, ցիգանների հսկայական քանակով թուրք, էթնիկ թուրք, ֆիկտիվ քրիստոնեություն ընդունած ազգի մոտ երեխա է կուղարկում։ Ուրեմն ինչքան էս 120 երեխու ծնողներ, դուք բերանից թուրքի կողմից բռնաբարված եք։
Եվ այն 1000 հոգին ովքեր թողելու են գնան, դուք էլ ես պահանջում եմ ու խնդրում եմ, հիմա եթե Արցախի MIP-ը ինչ չտրամադրես տվյալներ, այն ջայել տղեն, ովքեր են ծնողներ ես երեխի գնացած ով են պատրաստում գնալ, Արցախի MIP-ը ընկնելու է դռնի տակ։ Ես լուրջ եմ ասում, հենց իմ անստաս նայեմ եք։ Մի հատ տալիս ես հոր ծնողների անուն ազգանուն հասցե ու կոչեմ անում Հայաստանում գտնվող բոլոր այս լրփազավակ թուրքի բռնաբարվածների կոկորտից ոչ կույս եւ մնացած տեղերից կույս ամուսինների կապչունի տղամարդ է կին, թքեք վրեքը, հաց մի տվեք, խանութները ոչ մի բան մի ծախեք, ոչինչ մի ծախեք սրանց, ու մեր երեխան գնացել է Հունգարիա։ Ատենս լավ չի, բայց խիկ կռիվանում, խիկ հայ ժողովրդին տանում մորթում։ Այ այ լասերված 1120 երեխու ծնող, այդ քեզ անում 2500 ծնող։ Բասեք մենք Թուրքիա հետ ենք ապրում, կռիվ չսարքեիք Հայաստանի 7000 երեխու գլուխը ճուտեիք այ թուրքի բռնաբարվածներ դարերով։ Մտնեք տակները, ասեք, ստե չենք ուզում, թող հայ երեխա չմեռնի, ես համաձայն եմ։ Ինփեսեքն են, գորրեր, կնգաս մարդիկ են ամուսին, գանել եթանել, կամ կնի գորրեր ամուսնուս մարդիկ, տղա մարդիկ են, թող գան գնան։ Բա խիկ ուղարկում երեխեքին։ Երեխեքին ուղարկում եք այնտեղ, որտեղ անընդհատ Արցախին դեմ են քվիարկում, անընդհատ հակաարցախյան որոշում են ընդունում, Գուրգեն Մարկարյանի սպանողին արդարացնում, ազատում են ու հակահայկական որոշում են ընդունում։ Բացեք մաքի Եվրոպայի բոլոր որոշումների տակ մի հատ դեմ կա, դա Հունգարիան։ Բացեք Արցախի պահով ամենաագրեսիվ հայի ջարդելը պաշտպանող Ադրբեջանի, Թուրքի մի երկիր կա, դա Հունգարիանը։ Բացեք բոլոր հայկական հարցերում դեմ քվիարկած երկիր, դա Հունգարիանը։ Իսկ կարքի անինքնասեր, կարողա դուք եք ուզում բերաններդ բացեթայք երեխուց հետո։ Խն, ես չեմ խնդրում, պահանջում եմ այդ ջայել տղուն, եթե հանկարծակի անուն ազգանունները ոնց ուզում ա կապնվի, կարա կապնվի, ինքը ձևերը գիտի, կարա մեր ռեժիսորի հետ կապնվի, մի հատ կապնվի այդ անուն ազգանունները, չտա ձեռիցս չի պրծնելու, այդ որ հայտարարությունը անում ես ու անուն ազգանուն չես տալու, պետք է հայտարարվեն, ինչի՞։ Թուրքը մեր մեջ չպետք է իմանան ով է, ովքեր են ամուսինուկին Թուրքի կողմից բռնաբարվում տարբեր տեղերից։ Բա մեր մեջ են ապրում, երեխան ուղարկում են Թուրքի տուն, Բաքու ուղարկեք, բա հետո ասում եք ձեր պատճառով ենք հելեք, մենք լավ էլ ապրում ենք, մենք լավ էլ ապրում ենք, ընդե ձեր պատճառով ենք թողեք, լավ ապրում ենք, գնայք ընտանիքով, մտնեիք ծոստերը, խի եկա Հայաստան, խի այդքան տղուն, 2500 հոգին, մի հատ փուճուր քաղաք, Արցախում քաղաքներ կային, որոնց բնակչությունը 500-700 հոգեր, Սանասանը, Քարվաճառը եւ մնացած քաղաքները, Ջրականը եւ այլն, 2500-ից փոքր էին բնակչության տիպը, բայց այդ քաղաքների համար ինչ այդքան երեխա մեռավ։ Ասենք մենք որոշել ենք պարկենք Թուրքի տակ, ընկեր ջան, մի մեռը գնացեք, ես Թուրքիի մետա։ Ոչ թե քո համար երեխեքը մեռնեն, դու գասես թե բջերի թե Թուրքի ծնված հայտնի չի, Թուրքի կողմից ես ունեց այդ երեխեքը, թե չէ, ուղարկես Հունգարիա բան հանգստանալու, 1000 հոգի հերթի մեջ է, անինքնասիրություն եք ասում, դուք ձեզ կողքից նայել եք, Արցախը ով հանձնեց, Արցախի ղեկավարությունը, որոնք թե Հայաստանում են մինչև այսօր իշխանության, այո, այսօր էլ են իշխանության, Նիկոլ Նիկոլեկ ասում, ինչի առանց Քոչանի Սերժի Նիկոլուբ շուննա։ Թե Արցախում ով հանձնեց Արցախը։ Նիկոլա ձեր էժան բանն ասկի մենեջեր ադմինիստրատորը չի, ավակ աշխատողն է, եֆրեյտորն է ձեր, ակտիվ աշխատողն է, այն ով էր, որ Արցախը տար առանց ձեր ասելու։ Բա ասեց, հելեք դեմ հայտնեիք, Նիկոլ ասել այս թուղթը ստորագրեմ, ասեց, ասել եք ոնց նպատակահարմար ես գտնում, չհասկացա։ Բան իրես գնաց է խանութից առնես, ճինը ձանգել ասել է, ասել է այս բանի պանիր չկա, լորի չկա, կլնի չանախ առնեմ, ասել է տես ոնց նպատակը հարմար ես գտնում։ Եկա հողի հարցը տենց էր, ասես բա հելնի քոչ Սերժ, բերանները դու դեղը քիթը, դու էլ ուրիշ բանը բերանդ վերցրեցի, լռվել էիր, զբաղված էր բերանդ Աթաթուրքի հիվանդությամբ։ Բարեք, եկել եք հիմի Հայաստանի վրեն եք մանանում ու գնում եք Թուրքերի հետ եք աղբերանում, հա՞, թշնամիների հետ, գնում եք այդ ձեր երեխեքին ինչ-որ բան սրսկեն, հետո բերեք այդ հիվանդությունները չբուժվող հայ ժողովրդի բանով բուժվի, հա, Հայաստանի բնակչության հարկերով բուժվի, թե տանում եք ընդ վերբովկայ կանում Թուրքիեք սարկում, վերբովկա անեն Բերեստե պայթեսնեն, ասեք մենք ինչ անենք, 1120 երեխա, նախ ես ուղարկողին չեմ մեղադրում, թող չգնա ծնողը,
Ինքնասիրություն թող ունենա։ Արցախի երեխեքի համար ճամբար է սարքել ամամարտալում Եվրոպայի աշխին։ Գերմանիան այդքան ունես վաստի մեջ չի սարքե, այս ցիգաններ, այս գնչուների ցեղը փնտի ոչլով, սրանք է սարքե։ Այս թուրքերի վիժվածք, թուրքերի խաչը որպես իբրփրկության միջոց, բայց ամենաշատ մարդ ասպաները, սրանք որ ասում են Շուշին ադրբեջանական Արցախ գոյություն ունի, լավ արին սպանին, սրանք որ ասում են ինչ եղերն, արա հայերն են սպանե թուրքերին, հայերը Թուրքիային, Օսմանյան Թուրքիային հայերն են ջարդել, խեղճերը ձեզ դիմացել են, Ադրբեջանին ջարդել են, հենա շնորհավորում են Բաքվից, բանի Բաքվում հայերից ազատագրման օրն այսօր, շնորհավորում են հայրիցա, դուք հայ եք, թե ինչ եք, վիժվածք, ես էլի եմ պահանջում, վերջի անգամ եմ ասում, եթե միպի տղեն հանգարծ ասի, չեմ լսե, որը սուտա, հասցրեք միպի հետ տղուն, անուն ազգանում, պահանջում եմ, ձեր միջոցով, ով որ ինձ ճանաչում, շատ արցախցեք ճանաչում, թող ինձ ուղարկի, եթե չուղարկեց, միպի հետ ղեկավարին ուրիշ բան եմ սարքելու, լակոտին Արցախի, որովհետև ինքն էլ մեղք ունես Արցախի հանձնելու եւ բանի մեջ, որ մինչեւ այդ գովում էր կառավարությունը ամեն ինչ անում է, գոնե մարտեղի 3 րոպեով բան արա, թղթերը ստորագրել են քո Արցախի համար, սա հարցերը ուղարկել է, ստորագրել ենք, ընկեր ջան, բա բան արա, ուղարկի ձենը, ուղարկի, մի ասա 120 ընտանիք թղթերը ուղարկի, ես մի հատ մասսական խայտառական եմ, որ հարևանները այդ ով որ իրանց վարձով ա տվե անեն շփրտեն դուս, որ իմանան ինչա երախն խորգում են թուրքի ծոցը, ուղարկում եք այնտեղ օրենտացիան փոխեն թուրքերը ձեր երեխեքի, մտներովը չի անց է, թե Հունգարիա Եվրոպայի անուն եք լսա, այ այլա սերվասներ, չէ ուզում այսօր առավոտ գիշերով այսքան ջղայնան այ բերանս բաց է, բայց թվերը տեսա անգնավորեցի, Բաքու ուղարկեք, խիչեք ուղարկում, ամոթ հա ձեր տղամարդկանց մոտ ուղարկեք, դե ուղարկեք Բաքու, ընդեղ ավելի լավ կնային, աշխարհին է ցույց կտան, որ բարեգործ է։ Նիկոլից ինչ պետք է սովորեք, Սերժից Քոչյանից, թուրքի տակ մտնել, Սերժը չէր ասում ելույթ են ադրեք, հենց հիմա YouTube-ում ազատ կա, ես ուրախ կլինեմ, որ այս դպրոցում սովորեն ադրբեջանցիներ, ադրբեջաներ, երազանքդ կատարվավ նարկոշ, հա, բերեցիր թուրքերին Նիկոլիթ հետ, այդ քեզ բանար, ասում ես մի օր չջղայնանաս, անենց մի հատ բանալն որ պայթում ես մեջտեղից, ես հարց եմ տալիս հիմա լսողներից, որևէ մեկը ձեր երեխան կուղարկեք Բաքու ճամբար, չէ, ի՞նչ տարբերություն Բաքու թե Հունգարիա, հա, թուրքական երկրների անդամ ասում ա զորքով ադրբեջանին կօգնեմ, ռազմական օգնությունացույց տալիս, եղեռն չի ճանաչել, արցախին էլ ասում ա լավ են արել ջարդել են, եղեռնին էլ լավ են արել ջարդել են, ջարդ ճեղը հայերը սպանել են հսկական Օսմանյան կայսրությանը, արցախի 150,000 բնակիչն է կոտորել են բանին, ադրբեջանի այդ 3 4 5 միլիոն կամ 10 միլիոն բնակչի, ոնց որ իրանք են ասում, եթե չեկավ ես Արցախցի ծնողների անուն ազգանունը, միպ ձեռիցս չպրծնես, վրետ փորած այնքան բան եմ հանելու, ընդհանրապես դու ես, դու ել բաբշե պիտի դատվես որպես միպի ղեկավար, պասիվ արածդ գործերի համար, ուզում ես ակտիվանես, այդքան ասել եմ, այդքան արհեստակցական միություններ կար, ասել եմ միացեք ես արեքը, ուրա կորացեք, լրիվ ձևեք տվեմ ես, դուս են արել, դուս են արել, ինչի մի հատ հարուստի տղա չմեռավ կռվին, ինչի մեկը պաշտոնյաների չսատկակ կռվին, ինչի չսատկան ձեր երեխեքը, ինչի դեպուտանք եք ձեր երեխեքը չսատկան ձեր աղբերները, ամուսինները, կանայք, ինչի դուք բոլորը լծվակ ուղաթիռները սամոն յուպկեն հակապ գեներալ տեղով թուրքերին է կռացած պարտերից օգնություն ցես տվեց, բարոյական աջակցություն ցույց տվեց եկավ, Աննայից եք սովորել, Աննան եկավ ձեր մոտ բունկերում բարոյական աջակցություն ցույց տվեց գեներալիտետին, ասեց սենց կանեք թուրքերին, բոլորը թուրք տեսակ չորեք տատ նստակ, սյամո յուպքով, բայն շպտյան էր յուպկա իրակ է, դու վիտո մնացածը, քեզ բան, մարդ կգժվի, այսօր սամանին տղեք, բոլոր տղեքը զանգում են սամանին, ոնց անենք, ինչ անենք, այս մարդ բերենք, այն բերենք, վազում են, այս անենք, այն անենք, ըստենայինք, ընդենայինք, թուրքը գալիս է, այս անում, այս են դիրքավորվել, գրում են, բան են անում,
Արցախցիները երեխեքին խրկում են թուրքերի հետ շփր դփրի։ Հայտնի չին դե գելաստեն եղե, գելթոզի են եղե, զարանա զմպիկ են եղե, ոչ մեկ չգիտի երեխեքին ինչ են արել։ Այ քեզ բան։ Հայաստանի Հանրապետությունը ուղարկել է իր Su-30-ները, պայմանավորվել է, որ հնդիկները բանանեն, արտեականացնեն ու հրթիռներ դնեն։ Հա, այս մի բանի հետ համաձայն է։ Ինչի՞։ Չնայած այս Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը, նույնն Այլանդակ Նիկոլը, ասում է, սուն առանք, հրթիռները չառանք։ Դե իմի որ ասեմ, անաստունի վատ տեսակ, խոտ ու ջուրակ ես պետք։ Սուն առանց հրթիռ ինչի՞ տա պետք։ Են խորթային հիմար անեկդոտի մարդ ես, դրա համար ասում ես, գեներալը պետք է առանց դիպլոմ լինի, որ ասում է, վախ կոճակը գտա, մնաց վերարկու։ Հիմա դու ես, սուն ունեմ, հրթիռը չունեմ, ինչի՞ տա պետք բայել այդ սուն։ Որ հրթիռը չունես, ինչի՞ տա պետք։ Հլա այդի չի, հրթիռը դնես տանելու ես նվիրես ռուսներին, թե չէ։ Անես լենես մտա այդ բուղաավերջուկի տակ մտել էր, ճխվում էր, չգիտես էլ ինչ անես։ Բա պտի սույն հրթիռներ դնեն, որ աշխատի։ Դու էլ ես գնալու, դու ոչ ռուսին ես պետք ասել եմ, ոչ ամերիկացում, ոչ ֆրանսիացում, մարդ, որը ով եկավ քաշումա վրեն, այդ մարդը ոչ մեկին պետք չի։ Ում տենում է մի անգամի չորեքթաթա դիմավորում, այդ մարդուն ոչ մեկ չի արկում։ Մի վեց ղեկավարն է գնացել է Բաքու։ Անգլիական, արտաքին հետախոսական։ Ես ես մի վեցի ղեկավար Ռիչարդ Մուրին ատում եմ ու ինքը որտեղ հայտնվում է միշտ կեղտոտ բան ալինում։ Հիմի չգիտեմ գնացել է ինչ հիմունքով, ամենայն դեպս Ռիչարդ Մուրը ամենաայլասերված մարդկանցից մեկն է երկրագնդի հակահայ։ Միայն ես կարամ ասեմ։ Դեռ կտեսնենք ինչի է պատրաստվում։ Երևանի փողոցում գիշերը կրակոցներ է եղել, վիրավոր մարդ են տարել։ Հիվանդանոց պարզվում է, որ մենակ չգիտես ինչու գցել էր Շամշյանը, դե ինչպես միշտ ով ղեկավար եղավ, էդի իր անմակարդակ ձևով հետևից լպստելով մանա չէ գալիս բոլորի։ Սերժի ժամանակ Սերժենցից ոչ մեկի խախտում է չեր տպում, Քոչի ժամանակ Քոչի, Լևոնի ժամանակ Լևոնենց Վանոյի շունիկներ, հիմա էլ Նիկոլի շունիկն է։ Ուրեմն գցելա, որ կրակոց է եղել Երևանում, վիճաբանություն են եղել իբր ավտոկանգնելու համար, մի հատ Գելենվագեն, մի հատ Toyota Camry։ Toyota Camry-ից իջել է 21 տարեկան Դավիթ Մադաթյանը, ազգանունը շատ կապված չի Մադաթյան Էդոյի, Խոճուճ Էդոյի հետ։ Բայց ինչի Դավիթ Մադաթյանի ավտոյի համար չես գցել, Շամշան։ Գցել ես մենակ Գելենվագենի համար, Բրաբուսի Գելենվագենի համար, հա՞։ 666666, հա՞, լավի կենքենեն իբր, թե ով է։ Կրակել են այդ տղու ոտին Ասելյան ինչ-որ ազգանունով, տղա տարել են Հիվանդանոց։ Բա Դավիթ Մադաթյանը ով է, ինչի՞ չես գցել Քեմրի համար։ Որ չտեսնեմ, որ Խոճուճի բարեկամն է, հա, որտեղ Խոճուճը Նիկոլենց հետ քիփա, այդքան շենքեր է սարքում, որից մարդիկ ընդնումա չեն դատում, չհաշված, էլ ուրիշ դեղցրողների հետ ախպերություն անում, հա։ Ով գիտի ինքն է լացրում, ես իրան ծրելու չգիտեմ, բայց գիտեմ, որ դեղցրողների հետ ախպերություն անում, կայֆերի մեջ է։ Բա ցույց տուր ավտոն։ Բա այդ ինչ են սպանությունները, որոնք չպետք ցույց տաս, մեծ գործերը գնում է սպանվել է ՎՍ-ն, կրակել է ԴԼ-ն, հետո ՇՇ-ն մոտեցել է ՊՊ-ն, տարել է զենքը, հետ օրինակ եմ ասում։ Բա ինչ ես այդ սպաներ գրում։ Սրանց անունները գրում ես, բայց ավտոն չես ցույց տալիս, ցույց տու ժողովուրդը տեսնի։ Տեսնի մանա, ում լակոտներն են 21 տարեկան, զենքը ձեռը հելում 3 մեքենայի կրակում։ Ըստ երևույթին, եթե 21 տարեկանը կրակում է, նախ պիտի մի հատ տեսնենք ինչի համար է կռիվ սկսել, ինքն է սկսել, նրանք են սկսել։ Հելելա, արա դու չգիտես, ես ով եմ, Բանդուրյան Ալիկի Արայի տղուպես, 19 տարեկան վիդեոներն է գցին, սարքին գլխներին։ Էլի շիշպրնողի մի դիրքով նկարած, հա, որ երևա, որ իրան ինչ են ասել, ինչ չեն ասել, երեխան խփեց վերջ փագին, որ իրանց համար օգտագործեն։
Նույն պատմությունը Սերժեն Խաղացին կոմանդոսի գլխին, տղուն սպանության մեջ մեղադրին, կողին բերդ խեղճ կոմանդոսը տղու ահից անընդհատացներ Սերժ Սարգսյանը ճիշտը։ Հա, բա ճիշտ է, բա ճիշտ չէ, մինչև գլուխը կերան իրա։ Հիմա նույնն է սա է։ Ու ոչ մի գործ չի բացա, կբռնել ենք, ուրա բա, տակ-տակ հետ կերով, հերոսական ձևով։ Մարդը ասում է գեներալ լինելու համար ինվեդե բարձագույն կրթություն պետք չի։ Թերթես Շամշյանի անտաղանդ թերթ իր ապուշ մեջ բերումն է, ասում է տակ-տակ հետ կերի վրա հերոսական ճիգեր գործադրվելով բռնել է դա, պարեկները։ Անցնենք մեր վիշապ հարևաններին վերևի, որոնք իրենք գտնվում են կեղտի մեջ, բայց փորձում են Հայաստանի նահաբեկել, որտեղ Հայաստանի երկրի 4 ղեկավարն է, ի ծնե ղել են ռուսի տակ պարկած։ Տեսեք, Լևոնը սարքեց կորա, ոչ մեկ Լևոնին չի հիշում։ Ոչ մեկ Լևոնին չի հիշում։ Չէ՞, գնաց հիվանդանոց իբր մեռ է, աղվեսը սուտ մեռու կարը։ Բա մնացածը Քոչարյան Սերժ եւ այլն ռուսի տակ մեռուք, ինչի՞։ Ուկրաինական զորքերը մի հատ երկու հատ են գյուղ գրավել, Վիսյոլին անցնում են, կպնում են կողքի գյուղին վերևի։ Ուկրաինացիները մի հատ են ճակատ բացել, հիմա գտնվում են սահմանի վրա, կրակում են հենց նոր Ուկրաինայից ասացի տղեկը։ Մոտապես մի 100-200 մետր են դեռ առաջ գնացել, դրա համար լի չեն տպում։ Հեսա որ ամրանան մի կիլոմետր, կիլոմետր ու կես ներս գնան, բացվելը։ Բան ԱԹՍ-ները թռել են ռուսական բոլոր մարզերի վրա, չգիտեմ Սմոլենսկ թռել էին թե չէ, բայց ես առաջ անգամ լսեցի, միգուցե թռել էին։ Մարդիկ վիդեոներով արդեն ժողովուրդը նկարում է Մուրմանսկի, ես էլ որ երրորդն է, ԱԹՍ-ն թռնում է, ոստիկանությունը մի բան էլ, եկե բան արե, ուլտիմատում է տվել։ ՀԱԹՏ-ը տվել, չնկարեք, չքցեք թերթ, դա կարևոր է, մենք պետք է խփենք, հերրախոս չպայեք վրեն, կարող ես խփի, վախասում են։ ԱԹՍ-ն թռնում, գա այս ամարտը նկարում է վախմա շենքին ընկնի, մա թերթ չքցեք, վիդեո չքցեք, եկել ենք սպանեք ձեզ, հա։ Մենք դե դրա տեղը գիտենք, բա որ գիտեք, ո՞նց է 1800 կիլոմետր թռել։ Բա որ դուք այդ ԱԹՍ-ի տեղը գիտեք, 1800 կիլոմետր Ռուսաստանի միջով ո՞նց է թռել։ Խփելու բան չունեք, բանով խփեիք, ռագատկով խփեիք, գցեիք։ Եթե այդ մարդը այդ մոտիկից ա նկարել ցույցա տալիս մոտ 300 մետր բարձրությունից, ռագատկով խփեք գցեք։ Եթե այդքան տեղը գոնե մի հատ ավտոմատով զինվոր չունեք կանգնած, որ ավտոմատով կրակեր ԱԹՍ-ի վրա, գոնե մարդ ես, ամեն մեկը մի 60 պատրոն կրակեն, կարող է մի հատը կպներ այդ 1800-1900 կիլոմետր թռնելուց։ Սխալ եմ ասում։ Դո զինվորները ինձ ասեն, ավտոմատով կրակեն ԱԹՍ-ն չի վնասվի, կվնասվի, բայց կանի։ Էներ այդպես ցածր թռնող 300 մետր, որ հերրախոսը ֆիքսում է, դա արդեն 300 մետր է թռնում, չի կարա ԱԹՍ-ն թռնի 1 կիլոմետր բարձրությամբ, հերրախոսը ֆիքսի, չի կարա։ 300-400 մաքսիմում, եթե ցանկացած ավտոմատ խփում է։ Այրվում են անտառներ, երկիրը վերանում է, տնտեսության համար գոռում են ժողովուրդը, չգիտեն տակից ո՞նց են հելնելու այդ տնտեսության, ամեն ինչը կոլապսի մեջ, հողերը հանձնում են, ժողովուրդը ողբում է, անիծում է, զորահավաքը պատրաստել են, զորահավաքը այն, որ ասում էի, երեկ ասեցին, որ այո, ձեր ասացի պեսա չեն ընկնելու փողոցից հավաքեն, գնացը շինարարությունից են հավաքել, գնացը գործիվերից բարից են վերցրել, գնացել են կոֆե խմելուց են վերցնում, գնում են բարի աշխատելուց են վերցնում, ստից վրեն բանսարկում իբր արիստ է վրետ գործ կա, ու նման շատ գործողություններ։ Շատ գործողություններ։ Ահա հենց այսպես է լինում Ռուսաստանի վիճակը։ Թուրքիան է խառնվել է իրար, ասում է թե եթե բան եղավ, դու ասա, ասում է եթե հանգարցակի զենքով խփեցին Ուկրաինային, ռուս բան ուկրաինացիները խփին ռուսին, համաշխարհային պատերազմ կլինի։ Այսինքն դուք մտնելու եք Ուկրաինայի դեմ, դա է դեր նշանակում։ Մենք այս պատերազմի մեջ տեսնում ենք համաշխարհային պատերազմի հետևանք այնց խփեց։ Հա, ռուսեն ազգը չի որ խփեք։ Երեսը բացվավ, տեսնում եք ինչքան իրար բերան թկած են։ Այն երկու մարմնավաճառ, որ փողոց պանելի վրա կանգնած են ելում, իրար հետ կռվում են, ով հայրուստ կլենտին էթա, չէ, բայց հենց գալիս են, որ մեկին բան ասեն, երկուսով հարցակվում են վրեն։ Նույն հոգեբանությամբ մարմնավաճառ եղել են, մարմնավաճառը մնում է։ Ինչ անելու ռուսի վիճակը, մենք արդեն ցավալի մենք տեսնում ենք, հլը հրթիռները չեն խփի Ռուսաստանի տարածքին։ Բա որ հրթիռ խփի ԱԹՍ-ը չխփի, ինչ անելու։ Բա որ հեռահար 600-700 կիլոմետրանոց հրթիռներով խփի, ինչ անելու։ Մոսկվայի մարս թռնում է, Մոսկվայի մեջ թռնում է, Սմոլենսկ թռնում է, Բրյանսկ թռնում է, Լիպեզ թռնում է, բոլոր քաղաքներ թռնում է արդեն ԱԹՍ-ն, հետո
Օրական 50-ից 70 հատ թողում են, այսպես մի 5 հատ խփում են, մնացածը ընդնում անտառ վառում է, որ չասեմ, որ ԱԹՍ-ից է անտառները վառվում 50 հեկտար, 70 հեկտար, ասում են, ան այդ պատճառով վառվել է։ Լրիվ լավն է։ Ու այս խոզերը, իրանց այդ խոզին ինքը որ իր ազգակիցների տանտում, ավերչուկին այդ ջհուդ։ Ուղարկելա որ ուլտիմատում անի թե ճամփեն մերնա, գիտես չէ։ Նիկոլետը տենց է խոսած է, մոռացել ես էսում, այնա թուրքերը գրին ու նրանք ավելի ճիշտ գրին խոսակցության արդյունքը, որտեվ գիտեն մոռացել ես դու ով ես ճամփենումնա։ Հա, Նիկոլ, մոռացել ես, չէ, չեմ մոռացել։ Կռանան նստես վրես այդ բուղակաշով ինչ ուզես անես։ Պարկես վրես, հա, պարկի։ Հայաստանի Հանրապետության մեջ այդքան լավ կրված տղեկ կա, այդքան ուժայիններ կա, որոնք մտել են։ Տղեկ, մի հատ զարթնեք հլը։ Զարթնեք ու փորձեք ինքները ձեզ հաշիվ տալ։ Անդրանիկի խոսքերը բոլորի տականջի մեջ լինի։ Մարդ ամեն իրիկում, որ գլուխը կդնե բարձին քնանա, պահը թող մտածի իր ազգի մասին։ Փորձեք ասեք այդ օր ինչ է կարել ձեր ազգի համար։ Հա, հասկացանք, փողը պետքա, տունը պայելը պետքա, հասկանում եմ, չեք կարա դուք ելնեք սոված, բայց մտածեք ազգի համար ինչ։ Հրաման կատարելով ոչխարներին, ես երկիրը քանդելուն էս են, ճանապարհները քանդած, երկիրը քանդած, ծառերը կտրած, քաղաքը ջրեղեղի մեջ, գյուղերը ավերված, ես ինչ ավերված, 50 մետրի վրա դպրոց, քարով խփեն կկպնի։ 50 մետրը ինչ ա որ կպնի, լավ դանակ շպրտող էլի կտնգսնի զինվոպանի վրա, երեխուն վրա, սխալ եմ ասում։ Ձերքի մի հատ գրանատ կցեն, սովորական լիմոն կեն կցեն, հասնի դպրոցին։ Այդ ժեշտ եք դրեփալել, եք ժեշտի հետևից կիեֆածին չի գցի, ինքը իրան կմնասի։ Թեթև մի հատ RGD 5-ի նման կցես, կհասնի դպրոցին։ 20-30 մետր կցես հերիքա։ Ինչ որ բոլորը ասես պատին քիփ կսված են այդում դպրոց, ասես կսված հետ են գալի։ Հա, երեխային չեն դուս գալի, խաղում, կողքը կամ քայլում, մի 10 մետր, 20 մետր հեռու կանգնում։ Ասես քիփ գալիս են պատին կսված, հա։ Են բանի թանկարժեք տղայի են քերին որ փախտում ասենց պատին քսված գալու են մտնեն դպրոց ասենց պատին քսված թողելու են գնա հա չէ 50 մետր հեռավորության վրա դպրոց կա ու անասունը ասում է որ մենք պիտի ուրախ լինենք որտեվ կողքի գյուղի ադրբեջանի դպրոցն է 50 մետր հեռու չգիտեմ ես չեմ ուզում արդեն անդրադառնալ շիզոֆրենիկային, ես չեմ ուզում անդրադառնալ այս երկրի խայտառակ վիճակին, այս սուր ժողովրդականի փրցույց, ես իմինչ սրբազան պայքար, բայց դառել է լրբազան պայքար, ես մնացածը չեմ ուզում ասեմ, դուք ինքներդ մտածեք ձեր մասին։ Քանի որ դուք բոլորդ պատկանում եք մի ուժի, որը ընդհանրապես հակահայկական է։ Դուք պատկանում եք այս սեկտային տաճարականների կամ այս սեկտային, որը հիմնվեց ամրոցականների թամպլեյերների, որոնք հայ ազգին կործանեցին, առաջի կործանում եկավ հենց ձեր կողմից, որովհետև դուք դառաք ունիթորներ, այսինքն ունիա Ռոմի պապի հետ, որն էլ քանդեց Հայաստանը։ Անունով բերեցի իբր Լևոն 6-րդ Լուսինյանների ցեղը Ֆրանսիա հայկական, Լևոնը ճիշտ է, լավ տղա դուրս եկավ մեջներից, բայց հայ ազգի մեջ այնքան իրար կոտորեցիք, որ շունը տիրոջը չես ճանաչում։ Էս էր ձեր արածը։ Այնպես որ եկեղեցին հայոց, ոչ թե հայոց հավատքը մեր էջ միածինը, չէ, եկեղեցական համակարգը պետք է փոխվի։ Դուք բոլորդ ԿԳԲ-ի սատանիստ ագենտներ եք։ Գարեգին Բեյց սկսած այնտեղ ասում եմ 5-ից 7% նորմալ հոգևորական ունենանք, թե չէ։ Ավելի լավ է 5-ից 7% ունենանք, քան թե ունենանք դրանից ավել, ասել եմ։ Ավելի լավ է ունենանք 5 հատ ցեղական կամփրշում, քան 1000 հատ դվարնյաշկա։ Հիմա մենք ունենք ցավոք սրտի մի 50-60 հատ նորմալ հոգևորական։ Ավելի լավ է թե այդ 60 հոգևորական առնեն, հետո այս կրթված երեխեքը կան դառնան 1000, քան թե այդ 950 թափոնը, որը կա։ Եվ հաղորդման վերջում կրկին անգամ ուզում եմ հիմա կարճեմ անում, որ իրիկունն էլ եք խոսելու, հիշեցնել ձեզ, որ Արտակ Սարգսյանի Արթուր Սեղբայրների հետ երեկոյան Երևանի ժամանակով 21:00-ին մենք Telegram-յան ալիքով կմտնենք ուղիղ եթեր։ Ով կցանկանա մտնի ուղիղ եթեր, ուրեմն զգուշացնեմ խիստ, թեկուզ իմ Telegram-ի ալիքի մեջ գտնվող այն մարդիկ, ովքեր մինչև այսօր նկար չեն դրել կամ չեն մտել, ով մտնում է, դնում է նկար, գրում է լրիվ անուն, ազգանունը, մինչև այդ ստուգում եմ, ու չի խոսում, մինչև ես թույլ չտամ, ով չփորձեց հանկարծակի իմ ասածը անել, միանգամից հեռացվելու է։ Իմոտ էսպես է, ես են, ուրիշ են, զետ, մետ, էտ ապուշ, էտ սուտ, մարդկանցպես մարդու քանակ չեմ հավակում, իմ համար պետք է 5 հատ գամփր շուն, քան թե
10,000-ը տվարնյաշկա, որ ուրիշ չաթերում, պրոռուսական, պրոթուրքական, պրոնիկոլական, պրոքոչարյան եւ այլ։ Այսքանով ավարտում եմ հաղորդումը եւ միասին բարեմաղթանքների ներքո կհանդիպենք 21:00-ին։ Մահ հայազգի ճշնամիներին, անկախ նրանից ներքին թե արտաքին, մահ ամալեկների ճշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգորայում եւ հաջորդ տարին Պոլսում։ Ամեն, հիշեք, վերև Աստված կա, ամեն մարդու իր արածի դեմ պատասխանում։ Պիտի տա այդ մարդը հասցնելու է։ Ստեյ սենց է։